Զարմանալի պատմությունը Սուրբ Ալեքսիսի։ Այս մարդը ապրում էր Հռոմում, այսինքն նա երիտասարդ տղա էր և իր հայրը սենատոր էր։ Հարուստ մարդիկ էին և ահա ժամանակը եկավ, երբ իր ընտանիքը փորձեց ամուսնացնել իրեն, և Սուրբ Ալեքսիսը, վարվելով Քրիստոսի սիրուց, տանից փախչում է, գնում է Եդեսիա։ Նրա ետևից իր հայրը ուղարկում է ստրուկներ, որպեսզի գտնեն իրեն և խնամեն, սակայն Սուրբ Ալեքսիսը առնում է մուրացկանի կերպար և թաքնվում է բոլորից և ապրում էր մուրալով։ Այնտեղ ուրեմն Եդեսիայում կար ըստ ավանդության աստվածամոր իկոնը, սրբապատկերը, որ նկարել էր Ղուկաս ավետարանիչը, և հիշենք, որ Ղուկաս ավետարանիչ և բժիշկ էր և նկարիչ էր, և նա աստվածամոր նկար նկարել էր իր հետ բերելով Եդեսիա։ Եվ հա այս եկեղեցում, որտեղ Սուրբ Ալեքսիսներ Բաքում ապրում, մշտապես նա աղոթում էր Եդեսիայի Սուրբ Աստվածամոր նկարի տակ, մինչև որ Սուրբ Աստվածամայրը մի օր ներկաներին ասաց խոսելով, նկարը խոսեց, որ ահա դա Աստծո մարդն է, ամբողջ Եդեսիան իրեն անվանում էր Աստծո մարդ։ Բացահայտվելուց հետո, որ ինքը սովորական մուրացկան չէ, այլ մեծ սուրբ, նա վերադարձավ Հռոմ և նորից ծածկված, այսինքն կերպարանափոխված, ապրում էր որպես աղքատ և իր ուրեմն հոր ապարանքի տան, ուրեմն այդ սանդուղքների տան սանդուղքների գետև ամասում ինքը ստեղծել էր մի հատ փոքրիկ կացարան բնի նման, որտեղ ինքը ապրեց 17 տարի, և իր ծնողները իրեն չեն ճանաչել, թե որ ինքը որ իրենց երեխան է, իրենց որդին է։ Միայն նրա մեռնելուց հետո, երբ բացեցին ուրեմն իր կուրսքը, տեսան այնտեղ կապված այդ թալիսման փաստաթուղթը, որտեղ նկարագրված էր իր ով լինելը։ Ուրեմն այդ ժամանակ նաև հայտնի է կասկածներ կան, որ ինքը իր հետ բերեց նաև Եդեսիայի Մադոննայի նկարը, որը կոչվում է Սուրբ Ալեքսիսի Մադոննա, և պահվեց այն Հռոմում, մինչև այժմ այն Հռոմում է։ Եվ փաստորեն այս Սուրբ Ալեքսիսի Մադոննան հարգվում է և ընդունվում է որպես օրիգինալը Սուրբ Ղուկասի Աստվածամոր պատկերի։ Ուշագրավ է, որ Աստվածամոր պատկերը մանուկ Հիսուս չունի իր ձեռքին։ Եվ փաստորեն աղոթքի ձեռքերի դիրք ունի Աստվածամայրը, և ինքն էր, որ վկայեց Սուրբ Ալեքսիսի մասին, որպես Աստծո մարդ և Սուրբ, որ հատուկ է ամեն ինչով, և Սուրբ Ալեքսիսի Աստվածամայրը համարվում է բարեխոսող կենդանի իկոն։ Սիրելիներս, ինչ ենք մենք սովորում այս սրբերից։ Մենք սովորում ենք, որ խելացի և իմաստուն մարդը հասկանում է, որ հարստության և ճանաչման և աշխարհային զորության մեջ ոչ մի երջանկություն չկա։ Օրհնված աղքատությունը ավելի լավ է, քան թե անիծված հարստությունը։ Աղքատ տանը, տունը, որտեղ ապրում է Հիսուս Քրիստոսը կենդանի, ավելի լավ է, քան թե պալատները, և անգամ փողոցում մուրալը ավելի լավ է, քան թե ծառայել հոգին և մարմինը ծախելով, որպեսզի ապրուստ հայթայթել։ Սա է այս Սուրբ Ալեքսիսի բերած ուսուցումը,
եւ անպատղաբեր չէր իր կյանքը, ինքը պարապ չէր, նա ուներ այդ մասում, որտեղ իր հորտունն էր, նաեւ կար փոքրիկ սենյակ, որտեղ ինքը սովորեցնում էր երեխաներին, մեծ կրթություն էր տալիս նրանց, ինքը կրթված ազնվական մարդ էր։ Եվ իհարկե, ինչպես է այս մարդիկ, այս մեծ հոգիները կարողանում իրենց այդքան խոնարհեցնել, սա մեծ մեծ շնորհք է, որ ամեն մարդ ընդունակ չէ, եւ մենք այստեղ ենք, որպեսզի կրկնենք, փորձենք կրկնել, նմանվել այս սրբերին, որովհետեւ ինչպես ես արդեն ասացի, առանց սրբերի բարքը ճանաչելու եւ նրանց օրինակին հետեւելով մենք կատարելության չենք կարող հասնել։ 12-րդ դարում օգոստինյան վանականներ ունեն Ալեքսիոս, ուրեմն կարգ, վանականների կարգ, որոնք իրենց տալիս են, նվիրում են ամբողջովին մուրացկանների, աղքատների խնամքին։ Եվ այս ժանդախտի բոլոր ուրեմն համաճարակների ժամանակ նրանք նույնպես իրենց նվիրում էին այդ մարդկանց խնամքին, եւ պաստորեն Ալեքսիոս եղբայրները հայտնի էին իրենց ինքնազոհողությամբ, եւ շատ ճյուղեր ունեին ամբողջ Եվրոպայով մեկ։ Այսպես, ինչպես է մեկ մարդը, սիրելիներս, ոգեշնչում բոլորին դառնալու սուրբ։ Սուրբ Ալեքսիոսը նշանչել է բոլորին, նրանով կան հիվանդանոցներ, նրանով կան դպրոցներ, Ստեֆանո Լանդին գրեց օպերա իր մասին 1632 թվականին, Ռիմսկի Կորսակովը ունի կանտատա նվիրված իրեն, Ալեքսանդր Ռադիշևը ունի, ուրեմն, օգտագործում է իր, ուրեմն, գրականության մեջ նրա կերպարը, եւ շատ ուրիշներ։ Եվ համարվում է, Սենտ Ալեքսիոսը համարվում է կրոնական միաբանությունների բարեխոս սուրբը։